մաթեմատիկան լեզու է, որը մեզ թույլ է տալիս ուսումնասիրել ոչ միայն դպրոցական առարկաները, այլ կյանքում կիրառել աջուձախ ամեն ոլորտում, անգամ առանց միջևերջ գիտակցելու, որ դա հենց մաթեմատիկան է, իր բոլոր հասկացություններով և իր բոլոր հիմքերով, որոնք մենք ուսումնասիրում ենք դպրոցում. Երկրորդ հետևանքը դա այն է, որ մենք մաթեմատիկայում է, որ սովորում ենք խնդիր լուծել։ Եվ խնդիր լուծելու կարողությունը ամենակարևոր կարողություններից մեկն է։ Ինչ աշխում խնդիր լուծել, դա նշանակում է չիմանալով հաջորդ քայլը, կանխագուշակել դրան նախորդող քայլերը։ Չիմանալով, թե ինչպես դու կարող ես գալ վերջնարդյունքի, պատկերացնել, թե ինչ ճանապարհներ կան քո սկզբից դեպի այդ վերջնարդյունքը հասնել և ընտրել այդ բազմաթիվ ճանապարհներից լավագույնը, տրամաբանականը, որը բերում է այդ արդյունքին։